Շատ ունիկալ ընտրական գործընթաց է սպասվում։ Առաջին անգամ այս ընտրությունները վերածվել են աշխարհաքաղաքական բախումների թատերաբեմի։ Երբեք Հայաստանում վերջին 30 պլյուս տարիների ընթացքում մենք չէինք տեսել, որ ընտրական գործընթացներին աշխարհաքաղաքական կենտրոնները նման ակնհայտ մասնակցություն ունենային հայտարարություններով, չգիտեմ, քայլերով, գործողություններով։ Մի կողմից Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, Եվրամիությունը ընդհանրապես ձեռքերը քշտել մտել է բան այս ընտրական գործընթացների մեջ ու ակնհայտ ցույց են տալիս, թե ում են պաշտպանում։ Ակնհայտ ցույց են տալիս, որ իրենց թիվ 1 թեկնածուն Նիկոլ Փաշինյանն է, ոչ թե այն բանի պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը ժողովրդավար է, մարդու իրավունքներ է հարգում, ընտրություններ չի կեղծում, չգիտեմ, այլ լավ բան, սիրուն սրտիկներ է ցույց տալիս, խաղաղություն է եւ այլն, այլ զուտ այն բանի պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը համաձայնվել է դառնալ ի հակադրություն Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերի, դառնալ գործիք, բութ կամ սուր, հակառուսական գործիք Ռուսաստանի դեմ աշխատելու համար տարածաշրջանում եւ լոբինգ անելու թուրքական շահերը։